Բարև ձեզ, այսօր ինձ հյուրընկալելա Միժին, Միժին ինձ մենակ այսօր չի հյուրընկալել, Միժին ինձ հյուրընկալում է արդեն մոտ 2 տարի էլի երևի, հա? Concret, ես որպես քաղաքացի սկսել եմ ձևավորվել հենց Միժի շնորհիվ նաև, որովհետև Միժին շատ միջոցառումներ էր կազմակերպում այդ ուղղությամբ, ֆիլմերի ցուցադրություն, զանազան միջոցառումներ, որոնք ասենք կարան արթնացնեն մարդուն, քաղաքացուն. Արփինե Գալֆայան եւ Գոր Հակոբյան Միժի կուր ներկայացուցիչներն են եւ շատ ակտիվ մարդիկ են. Հիմա Արփինեն եւ Գորը կպատմեն կոնկրետ ոնց եղավ Միժին, ոնց ծնվեց Միժին, ինչի Միժի, ինչի է ձեր լոգոն նման LG լոգոյին եւ այլն։ Չի լոգոն Ոնց ծնվեց, ես չեմ հիշում ճիշտ դասը։ Դու դեռ չես ծնվել։ Ես 2002 թվականից, այսպես էլ 2002 թվականին ենք եկել, ստեղ տրեյնինգներ էին մարդու իրավունքների, այնպես մեր կողքի կուրսից մի հատ տղա կար, ասեց մի հատ դասընթացներ կան, արի իրար հետ գրանցվենք, գնանք, ասի դե լավ, այնպես գնացինք։ Հետո եկանք դասընթացի, այն ժամանակ հավեսելի համասարան մեկ սովորում ու դե համասարանում պարզ է թե ինչ են սովորացնում։ Այնց ահա որ հետադիմական միջավայրվան, հետո ստեղ հետաքրքիր դասախոսություններ է լինում, գարիս է դեց հետաքրքիր։ Հետո վերջում պրծավ է դրանք, մենք որոշեցինք երիտասարդական ակում սարքենք, մի երևի 20 հոգի։ Միժից։ Միժի, մենք այն ժամանակ իհարկե հասարակական դաշտ ասածը տենց չկար էլի առանձնապես, ահագին քննած միջավայր էր, ասենք մի հատ դասախոսություն լսել է, մի հատ ես ինձ երևույթ է, որ կարող է քննադատական դասախոսություն լինել։ Հետո այդպես կամաց-կամաց տարբեր բաներ անելով, ես ինձ տարբեր ծրագրեր կրթական ես ինձ չէ, մինչև 2007-ին Թեղուտի շարժումը սկսեց, մենք այդ ակտիվիզմի մեջ սկսեցինք խորանալ դրանց հետո։ Մինչև այդ ակտիվիզմի մեջ չէի խորանում։ Ժամանակ ակտիվիզմ չի կարող ակի առանց ապես խորանալ։ Հա։ Չէ կար, մինչև այդ օրինակ 2000 թվականը Թամանյանի շուրջ արձանի կողքերից բակ կա, ընդերդից բակում մեծ ենթակայան ուզում սարքեն, այդ ժամանակ բնակիչների հետ մենք օգնեցինք, որ իրանք այդ կառավարման հանրային տարածքը պաշտպանեն, հենց այդ կասկածով, բայց որ երիտասարդները հենց իրանք մտնեն ակտիվիստական, որ երիտասարդ խաղը հենց կա իրանք առանձին դնեն, դե 2008 թվական Թեղուտի շարժումից հետո մենք նոր երկրորդ շունչ բերեց էլ կարծում եք քաղաքացիական դաշտ։ Այն ժամանակ դաշտը տիրապետում են հասարակական կազմակերպություններ, որոնք ավելի շուտ ծրագրեր են իրականացնում։ Այդ մեր փորձը որ կան հենց այդ է, որ մենք փորձում ենք բնակիչներին ուղղակի աշխատենք իրանք օգնենք, որպեսզի իրանք ինքնակազմակերպում կանա խթանություն ու զարմանալի ժամանակվա համար այդ հարցը կարողացեն լուծել։ Բայց մինչև այդ երևի հիմնական թեման աղքատության հաղթահարման ռազմավարությունն էր, որ այդ երկար ժամանակ զբաղվում էր Միժին։ Այն ժամանակ բանը համաշխարհային բանկը նոր մտել էր Հայաստան ու դրեցին այդ ոնց որ ամբողջ աշխարհում տենց էր էլի, չգիտեմ ստիպել ասեմ թե ոնց, բայց հարկերով պարտադրում են ինչ-որ ձևով, որ պետությունները այդ աղքատության հաղթահարման ռազմավարություններ ընդունեն։ Ու երբ որ այդ ռազմավարությունը ընդունում են, ինչ որ պայմաններ են, հիմնականում տնտեսական աճ լինի, այսինքն ամեն ձևով այդ ցուցանիշները բարձրանան, բայց ոչ մի ձևով չէր կարգավորվում, թե ասենք որ մեծացավ այդ տնտեսությունը, ում է գնալու դա։ Ու այն ժամանակ այդ էր այդ հիմնական ուղղությունը, որ մի քանի կազմակերպություններ Միժին էլ տենց դնում էինք, որ ասենք լավ տնտեսությունը մենակ մեծանալը հարց չի փոխի, էլի դու պետք է անպայման որոշես, թե ոնց է բաշխվելու այդ հարստությունը, որ երկիրը իսկական զարգացում ապրի, բայց դա բնականաբար համաշխարհային բանկը ու այդ կառավարությունները, որ ունենք այս ժամանակ այս մինչև հիմա նույն որակի, իրանց բնականաբար ձեռք չի տալիս այդպես հարցերը ու այդ ձևը տեղ չգտան էլի այդպես բաները։ Այս սոցիալական արդարության համար է խնդիր գրել, որտեղ այն ժամանակ աղքատության եւ սոցիալական հարցերի ուշացում դարձնելն է, որ եթե մենք խոսում ենք մարդու իրավունքների ժողովրդավարությունից, բացի քաղաքական եւ քաղաքացիական, ես կարևոր է թե մարդը ասկի սոցիալական տեսական իրավունքները ոնց է պաշտպանում։ Դե մարդուն հանրության մեջ չես թողնում, որպեսզի ինքը զարգանա, իա սոցիալական առավել վիճակի մեջ ես մտնում, այդ մարդումը շատ դժվար է իրավունքներն այդ դեր կանգնելու եւ ընդհանրապես այլ իրավունքները պաշտպանելու համար։ Եվ ընդհանրապես աղքատության հարցադրումը որ կա, այդ ամբողջ երկրի սոցիալ-տնտեսական զարգացման ծրագիրն է։
Արքայության հաղթարման ռազմական ծրագիրը, որ հիմա կայուն զարգացման ծրագիրը, Հայաստանը մինչև 2020 թվականի սոցիալ-տնտեսական զարգացման տեսակը նա ներկա ավերնախավել, որը հստակ դրված է, ասենք, նորիբեր քաղաքացիական վրա, շահագործման, հարստության վրա կենտրոնացման եւ որևէ սոցիալական արդարության սկզբունք չի կիրառվում։ Տնտեսությունը ենթադրենք այն ժամանակ աճում էր, բայց մենք միշտ մեր հիմնադրի մոտ օրինակ է բերում, ասում են տորթը ոնց որ մեծանում է, բայց այն կոտեն հանրության հաստող կտորը նույնն է մնում, ասում են մեծ մասը ուրիշը մեծանում է վերստում, բայց կտորը դրանից չի փոքրացվում, վերաբաշխման խնդիր է դառնում։ Հա, իդեպ ասեմ, որ միջին դա մարդու իրավունքների ժողովրդավարության ինստիտուտն է, որտեղ մենք ասենք միջի ու չասենք դա ի՞նչ է Իրանից ներկայացնում։ Դա ասենք լոգոն վրա ասում է մարդու կիսադեմ, կա, ես հիշում եմ կանալության փոփոխությունից մեկ կար 2005-2006 թվականին կազմել հասարակական կազմակերպության մասնակցությունը փոխվել, ընդ նոր դրույթ են դրել, որ պետք է նաև լոգոն բացատրեք։ Դե ասենք ես գիտեմ, որ դա մարդու դեմք է, կիսադեմք է, նշանակում է ազատ մարդը, ստեղծագործ մարդը, բայց ավելի կոնկրետ բացատրելը մի քիչ դժվար է բացատրել, հիշում։ Միջանալ մենք կապվեցինք մեր հիմնադրի հետ, Արմեն Արաքելյանի հետ, ասենք նաև միջին Արմեն Արաքելյանը հիմնադրի 28 թվականին, խնդրեցինք, որ ինքը այն ժամանակվա բացատրություն տա, ուտեն կեսեր բադրություն է ավել լոգոյի, այս պետական ռեգիստրում նաև ասում է, այս քան ժամանակ ասում է հասարակական կազմակերպության կառավարություն ենք ասել, բայց ասում է լոգոյի բացատրությունը կեսերից ավել, մենք չենք տեսել ձեզ։ Բայց ի՞նչ էիք բացատրել այդ բացատրությունը։ Երկար բացատրել ենք, որ կիսա դեմքա նշանակում, դա մարդու դեմքն է, կես կողքը, որ այսպես ճեղքված կա, դա բաց մտածողության արդյունքն է։ Այս գիծը ասենք ոչ թե ուրիշ մտածողության, քննած դա ազատ ստեղծագործ արժնապատիվ է տեսա գիտակից հանրության եւ ինքնորոշված լինելու այդ ամենի սիմվոլիզացիան։ Իսկ մի ամբողջ ասենք այդ լոգոն, որ ասենք ընդհանուր 4 հատ գիծա, փորձում ես ցույց տալ քո առաքելությունը, որն ես, ինչ ես ուզում ես հանրության մեջ փոխես, ինչ խնդիրներ դնես, որն ավելի քեզ հոգեհազատ, որն ես տանջում։ Ինքը բավական էս համակրելի լոգոյ է, դա տրամադրող լոգոյ է, էլի ժպիտ առաջացնում մոտը։ Ինչի՞ եք ուզում փոխեք։ Բայց ինքը ավելի գործնականի տանգուսն է, ասում չի դու լավն օգտագործել տարբեր կերպով։ Հա, դե դա հնարավոր է, բայց դե ասեք մեսիջը ներդրված շատ շատ ճիշտ մեսիջը է, էլի։ Ուրեմն միջի գործունեությունը ինքը հիմնականում քաղաքացիական դաշտում է, այսինքն մարդու իրավունքների պաշտպանություն, նաև քաղաքացիական հասարակության ձևավորում։ Վերջին ժամանակներս մաշտոցի պուրակ, ասենք թեղուտ, բոլոր այդ նախաձեռնությունների մեջ միջին եղել է, ու միջին այդ նախաձեռնությունների մեջ մասնակցել է, ինքը ռազմավարություն ուներ նախորոք, թե ուղակի տենց ստացվեց, որ եղավ շարժում ու միջին մտավ այդ շարժման մեջ։ Նկատի ունեմ նախաձեռնությունը ձեզնից չի դուրս եկել, բայց դուք ուղակի ներգրաված իմաստով էլ որպես կարուս ներգրաված չենք, ուղակի որպես անհատներ ենք ներգրաված, որպես հա, այսինքն միջին որպես այդպեսին չի, միջին ինքը պրոցեսի մեջ տենց ուղակի կազմակերպություն չկա, զուտ ուղակի ակտիվիստներ, որ ասենք նաև մենք միջի կարուս մեջ ներկայացնում կա ձևալին, նաև ասենք ավելի որոշ հարցերում կարող ենք օժանդակենք, բայց ոչ այսինքն որևէ ձև չկա, այսինքն ինդրիան ներգրավացումը ուղղակի պրոցեսի մեջ։ Քաղաքացիական նախաձեռնությունները այս ամբողջ պրոցեսներում իրենք ինքնին ստեղծված մարմիններն են, իմաստով խնդիրներ դրել են, ձևակերպել են, մենք որևէ ձև կարողացենք աջակցել կամ չենք կարողացել, բայց ավելի անհատական մասնակցության խնդիր է եղել։ Իսկ քաղաքացիական բանը սենց է, մենք միշտ մարդու իրավունքները կամ ժողովրդավարությունը ոչ թե պատկերացնում ենք դրա պաշտպանությունը զուտ ուղղակի անհատական քեսերով, մեր համար կարևոր խնդիրը է, թե ոնց կարելի կրթական ամբողջ պրոցեսը, որովհետև եթե մարդու իրավունքները մարդը չի գիտակցում իր իրավունքը, իր տերն էլ եւ պայքարելը, ինչքան էլ ուզում ես իր իրավունքը ինչ-որ քեսի դեպքում փորձես պաշտպանել, նախադեպ չդարձավ ինքը հատվածական բաներ դառնալու, բայց վերջ 10 տարվա ընթացքում էլ բազմաթիվ կրթական ծրագրեր կամ մասնակցություն սպորտի հենց այդ տեղը, որ կանանք տարբեր մարդկանց մոտ արտասնենք այդ իրենց զգացումը, այդ արժանապատվությունը դեր լինելու հարցը, ասենք նաև ֆոնս ասեմ, մարդը հասկանում, որ այս երկիրը իրանից սրա շատ բան կախված, իր մասնակցությունից, իր այդ դեր լինելուց, այդ ամեն ինչից, այդ բանը ես փորձում, դիոր զգացում ես փորձում, պահանջատիություն, այդ ամեն ինչը, որտեղ ու այդ դիտանկում ցավը ռազմավարական հարցերի առումով։ Մեկել ասենք բանը, սովորաբար մարդու իրավունքների, որ ասենք լսում են մարդիկ, զանգում են, ասում են կարա մեզ օգնեք, այսինչ հարցում են, ինչ հարցում, բայց մեր մոտ կոնկրետի ճոր բնակարանային հարց, ասենք բնակարանի, այսին պասպորտի չի դա, տարբեր հարցեր,
մենք սենց է մոտեցում է եղել էլի, ոչ թե մենք գնում ենք ինչ-որ մեկի համար իրավունքը պաշտպանում ենք, այլ եթե այդ մարդը ուզում է, որ ինքը իր իրավունքը պաշտպանի մենակ կամ ինչ-որ ուրիշների հետ, այդ ժամանակ մենք ամեն ձևով կօգնենք, որ ինքը կարողանա իր իրավունքը պաշտպանի, բայց ոչ մի անգամ մենք չենք կարել էլի, որ ինչ-որ մեկի տեղը իր գործը անենք։ Հա, ձեզ զանգեն, ասենք պասպորտ ցեղանում, պասպորտը չեն տալիս, դուք զանգեք պասպորտ ցեղան հարցերը։ Հա, չէ, այտենց բաներ չեն կանում, ու հատուկ չեն կանում, որովհետև ասենք ճիշտ է, 1-2 հատ հարց դրանով կլուծվի, բայց ինչ մեծ իմաստով ինչ օգուտ դրա այդ ձևով հարցեր լուծելուց էլի, որովհետև մարդը մեկը ինքը չի սովորելու ինքնուրույն հարց լուծել, վաղը մյուս օրը ասենք միջին չլինի, ուրիշ կազմակերպություն չլինեն, նույն ձևով իրա վրա վանցնելու են, ոնց որ մինչև հիմա են անցնում, ու բանը մի խոսքով առանց դա էլ Հայաստանում այն է պրոբլեմը, որ ոչ ոք չի ուզում իր խնդիրներով զբաղվի, անընդհատ սպասում են մեկը կգա իր համար կանի փրկիչներ մանգալով մեռակես 20 տարի է, այտենց մենք էլ չենք ուզում հերթական փրկիչը լինել, այտենց հատուկ ենք էլ հետանում, դրա համար ասենք այդ քաղաքացիական նախաձեռնություններում էլ մի քիչ այտենց բանա ոնց բացած շատ դժվար է բացատրել որտեղ է անհատականը, որտեղ է կազմակերպությունը գալիս, որտեղ այդտեղ ոնց որ Լենայի ասած դարը ոնց որ լաբորատորիա լինի քաղաքացիական հասարակության ակտիվիզմի, այնց կա մեծ հաշվով տարբեր ձևով օգտագործ համշարժումները կարան իրանց ակտիվ մարդիկ իրանց ուզած ձևով կարան վերափոխեն միջին, բայց համել ոնց որ մեր նպատակն է էլի իրականում, որ այս ժողովրդի մեջ այնց ակտիվ բջիջներ լինեն, որ իրանք կարողանան պրոցեսներ տանեն, իրավունքներ պաշտպանեն, հարցեր լուծեն, ոչ թե ախպերական ձևերով, այլ ուրիշ ձևերով։ Այդ կարևորը, որ հստակ իրավական քաղաքացիական սկզբունքներով հարցեր լուծի, որովհետև բանը, որ ինքնահզորացման պրոցես է, ոչ թե մարդու հարցը վարկանոց լուծում ես, այլ այն կարողություն հմտություն ես տալիս, որ ինքը իր հարցը կարողանա։ Հա, ոչ թե ձուկ ես տալիս, այլ ձուկ բռնել ես։ Հա, այդ է կարևորագույն խնդիրը, որովհետև եթե այդ չեղավ, այդ չկարողացան տալ, ես նույնիսկ կարամ հիշեմ 2002-2005 Հայաստան Սփյուռք երկրորդ համաժողովի ժամանակ այժմ մեր կազմակերպության հիմնադիրը, այսինքն այժմ նախագահանի առաքելային երկրորդ որ կարդում եք, հստակ են ժամանակ Սփյուռքի օգնության վերաբերյալ խնդիրները կնարկում։ Հստակ դրվել է, որ ոչ թե պետք է օգտուսներ գան ուղղակի զուտ բարեգործության, այլ պետք է ներդրում կարվի մարդկային կապիտալի, մարդու զարգացման վրա, որ մենք կարողանանք մարդկանց հմտություն կարողություն տալ, որպես ինքը կարողանա ապագան կերտ, իր իրավունք կարողանա պաշտպանի, նոր տեսլականներ ստեղծի, արդյունքներ ստեղծի ես պետության համար։ Այսինքն այդ ստեղծագործական իմաստը, որը դու ներդրում դրա վրա անես, քան թե ուղղակի իր ինչ-որ կարճաժամկետ իր սոցիալական կամ ինչ-որ իր հարցը լուծի։ Թոշակի հարցը։ Հա, այդ ասեմ, կամ ինչ-որ դեպ, որ պատտես նախադեպ կան, եթե մեկի հարցը գոնե որ լուծես, ուստները կան այդ մեթոդը, մեխանիզմը վերցնի, իրենք նույնպես կարողանան լուծել։ Նախադեպի մասին, այս Մաշտոցի այգին, Թեղուտը Մաշտոցի այգին, իրանք նախադեպ են քաղաքացիական նախաձեռնությունների հաջող օրինակներ էին։ Ինչով էր, ասենք, ձեր կարծիքով այդ կոնկրետ Մաշտոցի պուրակի հաջողությունը պայմանավորված։ Ես օրինակ դա դիտարկել եմ սենց, որ դա եղել է, ասենք, սենց ինչ-որ կազմակերպված ինչ-որ բան, այսինքն դա միայն ակտիվիստական շարժում չի եղել, դա նաև դրթված է եղել, այդ պահին դա տեղ պետք է եղել, ու երբ որ ընտրություններից առաջ պետք է եղել ինչ-որ ռեյտինգի համար այդ բաները, կրպակները հավաքել են, ու այդ մարդիկ, ովքեր բոլորը գնացել ընդեղ մասնակցել են, իրանք փաստորեն ոնց որ օգտագործվել են ու իրանք հաղթանակող են համարում։ Այսինքն ին վերաբերմունքը կոնկրետ երկակի է այդ Մաշտոցի այգու իրադարձությունների հետ կապված, էլի։ Ես ուզում եմ լսեմ ձեր կարծիքը։ Ասենք որտենց կարծիք են ասում, միշտ ասենք ինձ էս է հետաքրքրում, որ հատուկ ինչ որ մի ժամանակ, ենթադրենք 2011 թվականի աշնանը, հատուկ որոշել են, որ Աբովյան փողոցից կրպակները տանեն դնեն Մարտոցի պուրակում, այնտեղ սարքեն, հետո ինչ-որ մարտիկ հավաքեն, որպեսզի գնան Մարտոցի պուրակում կրպակները դեմ պայքարեն, որպեսզի իրանք մայիսի 1-ին կարողանան փիառով օգտագործել։ Այսինքն ես մոտ ենթադրում եմ, ասենք որ տենց կազմակերպված է դուրս եկել պրոցեսը, իրական տենց բան չկա, չի կարելի։ Նախեն պատճառը Հայաստանում չեմ կարծում որևէ այս ներկա վերնախավերը կարա տես կազմակերպչական տեսլականը, որ ինքը տես պրոցես կարնա իսկ սկզբանե կազմակերպի։ Դուրս է գալ, որ իսկ սկզբանե այդ կրպակները հատուկ տարին դե պրոցեսը սարքեն ու մտածել են, որ այդ ամենահիմնական մեխն ալնելու, որպեսզի հարցը լուծվի, այսինքն կարա PR-ը բերի։ Պատահարնա, որ այն ձևը, որ հարցը լուծվի, այդ ավելի վտանգավոր խնդիր ստեղծեց անցնել, որտեղ համակարգը ճախ կա տվել։ Չեմ կարծում որևէ այդպես է համակարգը ռիսկինգը գնա, որպես ինքը տենց հարց լուծի։ Վերջապես դու եկար ստեղծեցի մատ իրավիճակ Մաշտոցի պուրակում, հստակ երևաց, որ
համակարգը չի կարող ամուսնալուծում առաջնորդվի։ Այսինք ամբողջ 20 տարվա ընթացքում էս երկրի վերնախավեր աշխատում է մի բանի շուրջ, որպեսզի մարդկանց համոզեն, որ ինչ որ արվում է, չտա մեր ուզածն է, բայց նաև սահմանադրությամբ է, օրենքով է, նորմալատես տեսակ ենթարկվեք մեզ եւ այլ եւ այլ։ Մարդուցի փորձում դրդը հակադին է ցույց տալու։ Դու ցույց ես տալու մի բան, որ ես երկրում դու ուզում ես որևէ բան անես, քո իրավունք կեսա գործը, դու պատրաստ ես դրա համար զոհության, դու կանքում ունես, երբ դու վճռականություն ես, հաստատ ես լուծում ես խնդիրը։ Մենք նա նախադեպ ենք ստեղծել, որ թե ինչպես կարելի է քո իրավունքի իրականության մեջ կեսա գործ 20 տարվա ընթացքում որևէ քաղաքական ուժ, որևէ քաղաքական միավոր, բացի խոսակցությունից, բացի ինքնավար գործունեությունից, ոչ մի հստակ մեխանիզմ չի ներկայացի հանրության, բացի ընտրությունների մասին ամբողջական ընթացում է դիսկուրսից։ Իսկ մարտի պրակում մենք ցույց ենք տվել այլ ընտրանք ինչպես կարող ես անել։ Դա չեմ կարծում, որ ինչ որ մի ձև կարելի շուտ կողմից պլանավորված լինի։ Բայց դե ասենք ի վերջո այդ կրպակները հավաքեցին, որովհետև դա դուր չեկավ, ասենք էսթետիկ դուր չեկավ դրանց տեսքը նախագահին։ Ասենք բանը, Մաշտոցի պուրակում ես չեմ բացառում, որ եղել տարբեր մարդիկ փորձել են իրավիճակից օգտվել, ու ինձ թվում է այդ ինչ որ փուլից սկսած դա եղել է, ու այդ մենակ իշխանությունները չէին։ Ասենք շարժման մեջ լինելով, ես ինչ ասեմ, համենայն դեպս ես տենց ուղորդում չգիտեմ, ես շարժումը մինչև հիմա էլ պատկերացնում եմ ու ընկալում եմ որպես ինքնուրույն, բայց միևնույն ժամանակ բնական է, որ երբ որ մի հատ ինչ-որ ուժը առաջանում ու մի իրավիճակ առաջանում, տարբեր ուրիշ ուժեր փորձում են իրանց օգտին դա օգտագործել, կամ իրանցով անել, կամ էլ նենց անել, որ իրանք ինչ-որ դիվիդենտներ շահեն դրանից։ Այդ արել են և իշխանությունները, և հակնա ինչ-որ ժամանակ փորձել դա անել, և ուրիշ կուսակցությունները, ասենք գուցե նաև ժառանգությունը կամ դաշնակցությունը, չի գիտեմ, ինչ-որ ժամանակ, որտև գալիս գնում են պատգամավորները, այդ մարդիկ, չեմ ասում, որ այդ մարդիկ նվիրված չեն, ընդհակա, այսինքն ես հավատացեմ, որ ընդեղ եկել է, իրենք իսկականից մտահոգ են այդ հարցով, բայց համել հաստատ ընդեղ փորձում են մարդիկ իրենց շահերի համար դա օգտագործել։ Նաև ինքնահաստատվել են փորձում ոմանք։ Կարող է ասենք տարածքները տենց են, մոտիվացիաներ բաներ կարող են լինել, բայց որ նաև ընդհանուր ոնց է եղել process-ը ու ով է դրանց օգտվել, համենայն դեպս քաղաքացիական հասարակություն կոչվածը կամ ինչ ասեմ ակտիվիստների եւ այլն շատ բան ենք շահել այդ դրանից, շահել այն իմաստով, թե կուզ զուտ որպես սովորելու պրոցես, որովհետև ուրիշ բանա ինչ-որ սենյակներում նստել բան սովորել, ուրիշ բանա, երբ որ դու ամեն օր պայքարի մեջ ես, չգիտես գլխիդ ինչ կգա, պետքա դու ստեղծագործես ամեն պահի, պետքա նենց բաներ անես, որ ոչ մեկին հայտնի չի, ինչ-որ նորություններ հորինես, ազդեցիկ բաներ անես իրավական դաշտում, քաղաքացական դաշտում եւ այլն։ Այսինքն ինձ թվում է վերջնական հաշվով մենք ստեղից օգտված ենք էլի դուրս եկել, իսկ թե ով փորձել է իր համար ինչ օգուտներ անի, այդ իրանց պրոբլեմն է, կարացել են, կարողացել են, չէ, բայց ամեն դեպքում այս ես ընկալում եմ որպես օգուտ նաև հետագա պայքարների համար։ Չէ, միանշանակ իհարկե օգուտ է, ուղղակի ես այդ վերջավորությունը ինձ այդքան էլ դուր չեկավ ու ձեզ էլ դուր չեկավ, էլի երբ որ ասենք կրպակները հավաքում են, որովհետև դուրը չի գալիս, այլ ոչ թե որ դա օրենքով։ Հա, դիտեք ինչ հարց է, մենք որ քննարկել ենք դա իրավիճակը, եթե հանկարծ ինքը լրիվ այդ իմաստով ուզեր, ասենք դրվի իրավական, ասենք այն իմաստով օրենքով գնային դատապարտում, ուշ դու Հայաստանում ասենք համակարգը պետք է փոխվի, ինչ որ մեկը ենթադրում էր, որ համակարգը փոխվել, ասենք այդ իրավիճակը, ինքը ընդհանրապես քաղաքացին շատ քիչ բան է պատկացնում process-ների առումով։ Հարցը ստեղ այն է, թե դու մենք միշտ ասել ենք, որ մենք կարողացինք ճեղք մտցնել process-ի մեջ, մենք ցույց ենք տվել այլ ընտրանքը, ցույց ենք տվել, թե ոնց կարաս այդ ամեն ինչը անես։ Բնականաբար երկրի նախագահը չի կարող ասի, որ անօրինականությունը սարքան քաղաքական եւ ըստ անօրինականության ինքի անել։ Ինքը պետք է դա մի ձեւ հիմնավոր մի process-ը, որը ինքը դրեց ու նշանակում է համակարգի սկզբան է, ընդունում է, որ ինքը անօրինական է գործը, որովհետեւ այդ կրպակները, որոնք մարշուցի պլակում տեղադրվել են, այդ կրպակները միջև այդ ապավեն փողոցում են տեղադրվում։ Առաջի կրպակի մասին որոշումը 2003 թվականից արել է։ 2003 թվականից չէ, 2008 թվականից տարբեր կրպակների մասին որոշում կա, այսինքն ամբողջ շրջանում ապավեն փողոցի հանրային տարածքը զարթվել է մասնավոր անձանց կողմից պետպատկան մարմինների որոշումների հիման վրա։ Դուրսագայ այդ ամբողջ process-ում երկրի, այսինքն այդ շրջանում հանրային սեփականության հանրային ունեցածքը զարթվել է, ով կընդունի դա։ Դա նշանակելով, դու այդ ընդունելով այդ սկզբունքը, նշանակում է, որ
ինչ ես տաստում եւ ինչ կարա ինքը հետ գնա անիվը եւ ինչ են կարան բացատրեն։ Այս այսինքն սա ու հետո sense իրավիճակ կա, մարդիկ որ նշում են որ դե եկան օգտվեցի բան։ Ես միշտ ասում եմ, լավ դու ինչի՞ չգալ process-ի մեջ եւ ինչի՞ դու չես երբ որ ավելի շատ մարդներ գրաված են, որոնք իսկականից մտածում են քաղաքացիական, պետության, իրավունքի մասին, ինչ ներգրաված են, դնա թույլ չես տա որպես այդ ձևի process-ը։ Բայց ասում են լավ այդ նստարաններն են դրել, որոնք որ ամենտեղ են դրել ու այդ նստարանները դուր չեն գալիս ոչ մեկին, ուզում եք ներկեք այդ նստարանները։ Շատ ես մտքեմ, որ ասենք ձևափոխեն այդ ամեն ինչ անեն, բայց ծրագրերը մի բաց այդպես։ Իսկ այդ ֆիզիկական նյութական իմաստով դու մտ հանրային տարածք ունես։ Երկրորդը ունես նոր հանրային տարածքում ինչ որ կյանք ստեղծելու նախատեպ է ստեղծել, չէ՞, այսինքն մշակութային միջոցառումները, դասախոսություններ, քննարկումներ, որ ընթացում եղել են մարտի պրակում, այնա որ դու հանրային տարածքը սկսում ես բացի ոչ թե զբոսնել տեղ ամենակը, թե նաև կյանք կա, քննարկում կա, ինչ որ սոցիալական process-ներ են կատարվում, մարդիկ մեկ-մեկին ճանաչում են, հազարավոր մարդիկ այս process-ի մեջ կթրեն իրար, հենց մարշացի պրակում ինչ որ իրար հետ պայքարելու ընթացքում։ Երկրորդ խնդիրը մեխանիզմն է, որ ստեղծվել է մարշացի պրակում, մեթոդիկան ինչպես կարող ես հասնել։ Եվ ամենակարևորը այս process-ի մեջ այնն է, որ մենք հանրային կորակարգ երկար ժամանակ հետ գնացած մի հարց ենք բերել։ Բերենք գնանք սամուդրական կարգի իրավունք գերակայության խնդրին, որը զբաղեցրել է հանրային եւ քաղաքական կորակարգը։ Այս ամենակարևոր նվաճումներից մեկն է։ Հիմա բերեք տեսնենք ով է դրանից ավելի շատ օգտվել՝ հանրությունը, ժողովուրդը, թե չգիտեմ, մեզ ներկա վերնախավել, թե ինչ-որ մարդիկ ինչ-որ կարող են բաներ կուցել։ Իսկ թեմա շատ դեպքում քննադատությունը ինչ չի համարվում։ Անում են որպեսի իրանք իրանց հանգստացնեն, թե իրանք ինչի process-ի մեջ չեն մասնակցել եւ ինչ են իրանք անտարբեր, որտեղ շատ կարեւոր է մարշուցի պրակում մարդ տեսնող, այս մարդը չի վախենում, գնում է, պայքարում է, հասնում հաջողության, որ նշանակում է երկրում այս ձևն էլ կա։ Եվ ինքը գիտակցում է մտի, որ այն հարցերը, որ ինքը վախենում է, չի անում, ուրեմն ինքը կարանի, բայց ինքը պետք է այն վարկաբեկը, որպեսզի ինքը արդարացնի, ինչ ինքը չի անում, այն ձև, ոնց որ ճիշտն է, առաջնապատիվ է եւ մարդու ճիշտ ապրելա ձև։ Ճիշտ է։ Մարտոցի բուրակի հաղթանակը իրոք հաղթանակա, ոնց ուզում ես նայի, համենայն դեպս ինքը նախադեպ է։ Այսինքն մարդիկ կարողացան դա անել, դա նշանակում է, որ ինչ որ մեկը նայելով դրան ինքն էլ կհավատա, որ ինքն էլ կարա անի, ու վաղը մյուս օրը ինքը կարողա գնա իր տանդեմի դրված կրպակը պահանջի հանել ու դիմի բոլորին, ովքեր որ մարտոցի բուրակ են գնացի, ու մարտոցի բուրակը տեղափոխվի, ենթադրենք, Բանջարանոց։ Այս առումով Մաշտոցի պուրակի նախաձեռնությունը շատ հաջողված է, մանավանդ երբ որ այնտեղ դու մեգաֆոնով խոսում ես, նոր էտ էի մտածում, որ բոլորն են մեգաֆոնով խոսած, բայց մեգաֆոնը ամենաշատը գորին էր սազում, հա, շատ սազում է, լավ դուժելա գորը Մաշտոցի այգում, նաև ֆիզիկական ինչ-որ կտանքների այն ենթարկվել ոստիկանության աշխատակիցների կողմից, բայց բոլորը բոլոր ակտիվիստների մաշտով այն ներդրում են էներգիան, որ ծախսել են այդ ընթացքում մարդիկ, ես հիշում եմ, ասենք ցուրտ ժամանակ են գիշերը նստած ժամանակ, ցուրտ ժամանակ սկսում եմ, ասենք զգում ես էլ տենց մի հատ հետաքրքիր բան կա, այդ պայքարն այն մարդու կամ կտոկոնցնա սովորում, որ զգում ես մարդիկ ես կամ այդ լարի վրա են մտածում, այդ թողնենք այդ անկել ասենք, բայց դու գնաս ես պայքարի մեջ, բայց մենք կետ կա էլ, որ ամեն անգամ ու հետաքրքիր է, որ դու ամեն անգամ քո մեջ որոշում ես ընդունում, հաղթարում ես քո վախը, հաստատում ես քո վճռականությունը, նորից առաջ ես շարժվում, ասես վերա քեզ իմաստավորում ես, վերա ձևակերպում ես, նորից գնում ես։ Ես ճկնաժամ իրավիճակներ, որ կա մարդ կա, ասենք հաջորդ օր առավոտ այդ ցրտեստը, որ նայում ես մարդուց հոգնած, ասենք դից էլ էներգիա չկա, բայց ինքը մի ժամ հետո ասենք զգում ես, որ նորից կյանքը լցվում է մարդկաց մեջ, ինքը այդ իր ընտրությունը նորից կատարել է։ Այդ ամենակարևոր պահն է, որ հենց հանրության մեջ ինչքան քրիտիկական զանգվածներ են, հետ դարձի ճամփեր չկա։ Դրա համար որ խոսում ենք սանդրական կարգի մասին, հասատելու մասին, վերականգնելու խնդիր չկա, որտեղ մի հարություն, որ մի անգամ այդ ճանապարհ անցել է, իրան հետ տանել է, դա ասենք ուղղակի անհնարին բան է։ Իսկ միջին ի՞նչ է անելու առաջիկա մոտ ապագայում։ Տերելի ակտիվիստների հետ ենք աշխատելու, ճիշտ ասած ինձ, այսինքն միջին ի՞նչ է անելու, կախված է նաև թե ինչա մեզ հետաքրքրում է, թե ի՞նչ է անելու հարությունը, որ միջին արձագանքի։ Դե արձագանքելու հարցը չի, ասենք շատ ժամանակ նախաձեռնողության վրա էլ է, բայց ասենք ուզում եմ ասեմ կախված է նրանց, թե մենք ինչով ենք անհանգստացած, որտեղ միջը ասած ինչ որ մի հատ ստրուկտուրա ես իմ ինչ բան չէ, էլի հերոնստաց մենք են գորնա, ես եմ Արմինեն, ուրիշ մարդիկ, ովքեր որ ուզում են մասնակցել,
Տենց հիմա օրինակ ինձ հանքարուսաբերության խնդիրն է շատ անհանգստացնում ու ասենք ես դրանում եմ ուզում շատ ներդրվել, որ այդ հարցը լուծվի Հայաստանի համար ու բնականաբար ճանապարհնել ավելի շատ քաղաքացիական ակտիվիզմի ձևով էլի դրա համար ինձ թվում է մենք այսինքն կշարունակենք ակտիվիստների հետ աշխատել ասենք տարբեր մեխանիզմներ, ընդեռ ռազմավարություններ, բաներ իրար հետ մշակել, թե ոնց անենք, որ կարողանանք այդ մեծ հարցերը լուծել։ Դե մենակ մեծ չեն, տարբեր հարցեր կան։ Մեր խնդիրը ես ընթացքում ընդհանրապես վերջի 4-5 տարվա ընթացքում ինչն է եղել։ Մենք միշտ փորձել ենք քաղաքացիական պայքարներ, որ որևէ մեկը ծավալում է, մենք միշտ փորձում ենք դրանք ձևակերպենք դնենք, որպեսզի այդ մշակույթը չկորի։ Որտեվ շատ էական խնդիր է, որտեվ Հայաստանը քաղաքացիական պայքարի տենց կետը իր պատմության մեջ տենց չունի, որպեսզի դու կանես միշտ հետ գնաս այս ընդիավիճակում, որ աղերեն ինչ են արել, որպեսզի դու կանես հենց դրա վրա։ Ու ցավոք սրտի նաև շատ քիչ այն մտավորական խավի մեջ այդպես է մտածողության մատի, որ նաև կարող ես խորհրդու լսեցնել։ Այն ինչ որ կատարում ես Հայաստանում, լրիվ նոր իրականության, որ լրիվ ի սկզբանե ստեղծում ես, զրոյից ստեղծում ես։ Ու շատ հետաքրքիր պրոցես է։ Լրիվ զրոյից դու ամեն ինչ ստեղծում ես։ Տենց հա, ով ասենք վատ կլինի, որ այդ ամեն ինչը կորի օրինակ, զուտ մշակույթը կարողանաս իրան բերես ինչ որ ձևերի մեջ դնես, կարողանաս իրան հավաքել, բազավորես ու դնես հանրության մեջ, որպեսզի տարբեր մարդիկ կարողան դրանից օգտվեն եւ իրենք այս պայքարը ծավալեն։ Մենք այս պրոցեսները մեր դերը դրա մեջ են գնում, կարողանանք ուղղակի նենց անենք, որ այդ ժառանգությունը պահպանվի եւ հնարավորինի փոխանցել նաեւ հյուսերում դեր։ Նաեւս այլ շրջանակների կամ ապագային, որպեսզի իրենք կարողանան իրանք հետ դարձնել։ Մենք այսա որ որպես ակտիվիստ ու արդեն կամ իս ակտիվիստներ մեր պրոցես ենք, ամա իրավիճակը առաջան, որ նստում ենք, մտածում ենք, դա լուծումը որն է։ Մա դու ուզում ես հետ գնաս, տենաս ասենք նախորդ տենց բանը, ու դեմս չկա, լրիվ դատարկություն ասում։ Զրոյ ասում, բան չկա, որ գնաս հետ քո անցերեն հենվես օրինակ համար։ Դրսում նայում ես օրինակ համար, դրսի պայքարը։ Ու ոչ մեկ չի բռնում ես հետ, ոչ մի ձևի չի բռնում, ինչքան կինո նայեցինք։ Ոչ մեկի, ոչ մի բանին լրիվ չի կարա։ Նայում ես դրսի պայքարը, հա սկզբունքները հասկանում ես, սկզբունքը դու էլ գիտես, մեխանիզմներ տեսնես, բայց լավ Հայաստանի իրականության մեջ ոնց է պետք անի, չէ՞։ Ամեն մշակութային իա ներքին հարցերն է, որ յուրօրինակ է, ասենք, այդ պետք է ստեղծագործությունը գալիս է փարտակ։ Հա, էլի միջին, մյուս ասենք հասարակական կազմակերպությունները ձևավորում են նոր մշակույթ, քաղաքացիական ակտիվիզմի մշակույթը, որը ասենք կոնկրետ հենց պետքա, որ պետությունը մնա պետություն, որովհետև եթե չլինի քաղաքացի, ինքը չի կարա պետությունը ում համար է, պետությունը քաղաքացու համար է։ Եթե քաղաքացին իրան չի գիտակցում, ինքը չունի պետություն, ոնց կարա, ինքը պիտի ունենա տիրակալներ, որ գան ասեն էսիստեից վերցրեք դրեք ընդ, վերջ-վերջս հավատում եմ, որ մի օր կգա այդ օրը, երբ կգա չգիտեմ, բայց ամենաթիվս միջի ջանքերով արփինեի այդ օրը, որ ասենք քաղաքացին կգիտակցի այդ ամեն ինչը, էլի, որ ասենք չգիտեմ, մեր հարևանը շուկայում առևտուր ծաղիկ ծյուցան այմ հարևանը շուկայում առևտուր անողը ցանկացած մարդ գոնե պահանջատեր լինի, էլի, ու ինձ թվում է միջին դրան շատ շատ նպաստում։ Այցելեք միջի, դիտեք ֆիլմեր, մասնակցեք դասընթացների, ստեղ ձեզ շատ սրտաբաց կընդունեն, սուրճ կհյուրասիրեն, ու դուք ձեզ կզգաք ինչպես տանը ու անընդհատ կուզեք գալ միջի։ Հասցեն Այգեձոր 4 դրոփ 1։ Շնորհակալություն Գոր, շնորհակալություն Արփի, շնորհակալություն Լուսինե, դե ստեսցյուն, միջև նոր հանդիպում։